Շիրակի մարզպետ Հովհաննես Հարությունյանը մարզում իրականացվող ճանապարհաշինական աշխատանքներին հետևելու նպատակով այսօր եղել է մի քանի շին հրապարակում։ Ավարտական փուլում են գտնվում M3 Սպիտակ Գյումրի-Թուրքիայի սահման միջպետական նշանակության ավտոմոբիլային ճանապարհի 4 կիլոմետր հատվածի հիմնանորոգման աշխատանքները։ Մարզպետը եղել է նաև Ղարիբջանյան գյուղում, որտեղ հետևել է M9 Իսահակյան Գյումրի M7 հանրապետական նշանակության ավտոմոբիլային ճանապարհի շինաշխատանքների ընթացքին։ 2.5 կիլոմետր երկարությամբ հատվածի հիմնանորոգման աշխատանքներն իրականացնում է Մերձմոսկովյան բաց բաժնետիրական ընկերությունը։ Ընթացքի մեջ են հիմքերի տեղադրման, եզրաքարերի շարման, ջրահեռացման համակարգի կառուցման աշխատանքները։ Այս երկու ծրագրերը իրականում դուրս էին մնացել կառավարության ծրագրերից, դուրս էին մնացել, որտեղ ֆինանսական միջոցներ չէր նախատեսվել, բայց կարողացանք նաև խոսել կառավարության հետ և մոտավորապես երկու ծրագրերի համար մոտ 1 միլիարդ դրամի լրացուցիչ հավելյալ ճանապարհաշինական աշխատանքներ ունեցանք մենք Շիրակի մարզում, և դուք տեսնում եք արդեն աշխատանքի ավարտը, ավարտվածը, ունենք շատ բարձր մակարդակի ճանապարհ, և ունենք Ղարիբջանյան գյուղում այս պահին իրականացվող հիմնանորոգման աշխատանքների սկզբնական մասը, ջրագծերի տեղադրման աշխատանքներն են գնում, և հույս ունենք, որ տեխնիկական խնդիրներ կա, տեխնիկական խնդիրների վերացման արդյունքում մինչև տարաձեռ կունենանք արդեն ասֆալտապատված այդ հիմնանորոգման ճանապարհ։ Որոշ հատվածներում տեսնում եք արդեն շուրջ 90%-անոց արդյունքներ ունենք, մնացել է ճանապարհային նշաններ, կողային հարթեցում, գծանշում, որոնք ժամանակատար խնդիր չեն, իսկ մնացածներն արդեն իսկ աշխատանքները ամբողջությամբ ընթացքի մեջ են և ժամանակի խնդիր երևի ոչ չունենա։